Կինը մարդու բարեկամն է, ասում է հայտնի կինոֆիլմի հերոսը։ Մեր այսօրվա հերոսը, որ հայցվորի դերում է, համաձայն չլինելով այս մտքի հետ, վիճարկում է սեփական կնոջ գործողությունները սեփական ունեցվածքի նկատմամբ։ Եթերում իմ իրավունքն է, բարև ձեզ։ Ներկայացնեմ դատավարության կողմերին հայցվոր Վարդան Երեմյան և պատասխանող Լիաննա Սարոյան։ Հայցվոր Վարդան Երեմյան, պատասխանող Լիաննա Սարոյան։ Նվարդ Երեմյանն իր հորից բնակարան է ժառանգություն ստանում։ Որպեսզի կինը այն իր հայեցողությամբ չվաճառի, Վարդանը նրա հետ պայման է կապում բնակարանի հետ կապված հարցերը համատեղ որոշելու մասին։ Կինը օգտվելով ամուսնու բացակայությունից, այնուամենայնիվ վաճառում է իր ժառանգությունը Լիաննա Սարոյանին։ Ամուսինը դիմում է «Իմ իրավունքը» հեռուստադատարան, վիճարկելով վաճառքի արժեքը։ Դատական նիստը կնախագահի դատավոր Տիգրան Մուկուչյանը, ոտքի դատարանն է գալիս։ Դատավարության հարգելի մասնակիցներ, դատական նիստը հայտարարում եմ բացված, նիստը նախագահում է դատավոր Մուկուչյանը և այսօր քննությանը ենթակա քաղաքացիական գործ նստայցի Վարդան Երեմյանի ընդդեմ Լիաննա Սարոյանի, երրորդ անձ Նվարդ Երեմյանի, բնակարանի առուվաճարքի պայմանագիրն անվավեր ճանաչելու կամ բնակարանի համար վճարված գումարի չափը 30%-ով ավելացնելու պահանջների մասին։ Փաստորեն դատարանը պատշաճ կերպով ծանուցել էր նաև գործով մասնակից վեճի առարկայի նկատմամբ ինքնուրույն պահանջներ չներկայացնող երրորդ անձ Նվարդ Երեմյանին։ Նվարդ Երեմյանը դատարան չի ներկայացրել, սակայն ներկայացրել էր գրավոր բացատրություններ, համաձայն որոնց խնդրել էր վեճը քննել իր բացակայությամբ։ Այդ կապակցությամբ դատարանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքի պահանջներով որոշեց վեճը քննել վեճի առարկայի նկատմամբ ինքնուրույն պահանջներ չներկայացնող Նվարդ Երեմյանի մասնակցության։ Միաժամանակ նշեմ, որ Նվարդ Երեմյանն իր բացատրություններով ըստ էության չէր ընդունել իրեն ներկայացված պահանջները։ Ձեր իրավունքները ձեզ ըստ էության պարզաբանված են, ես կցանկանայի ճշտել հայց, որ պնդում եք ձեր պահանջը։ Այո։ Ընդունում եք ձեզ ուղղված պահանջները։ Ոչ։ Այդ դեպքում մինչև գործի դատաքննության անցնելը դատարանը նախ պետք է սահմանի ապացույցների հետազոտման հաջորդականություն։ Եվ այս կապակցությամբ ես կցանկանայի ճշտել կողմերն ունեմ որևէ առաջարկություն կապված ապացույցների հետազոտման հաջորդականության կարգի սահմանման վերաբերյալ։ Հայց որ դուք ունեք որևէ առաջարկություն։ Չունեք։ Դուք ունեք որևէ առաջարկություն այդ կապակցությամբ։ Չունեք։ Այդ դեպքում դատարանը սահմանում է ապացույցների հետազոտման հետևյալ հաջորդականությունը։ Նախ կլսենք, հայց որ ձեզ կներկայացնեք ձեր պահանջը, որից հետո պատասխանող ձեզ հնարավորություն կտրվի ձեր հարցերն ուղղել հայցվորին, եթե հարցեր կլինեն, հարցեր կտա նաև դատարանը, հետո կլսենք ձեր առարկությունները և նույն հաջորդականությամբ, եթե հարցեր կլինի, սկզբում հայցվորը կտա իր հարցերը ձեզ, եթե հարցեր կառաջանան, հարցեր կտա նաև դատարանը։ Ապացույցների հետազոտման հաջորդականությունը համարում եմ հաստատված, և ըստ սահմանված հաջորդականության խնդրեմ հիմա պետք է ներկայացնեք ձեր պահանջը։ Ներկայացրեք։ Ես կնոջս հետ արդեն 5 տարի է միասնական կյանք ենք վարում, ստեղ ունեմ ես ամուսնության վկայականը, ահա նա։ Մենք ծանոթացել ենք ուսանողական տարիներին, երկրորդ կուրսում մենք ամուսնացանք և ավարտելուց հետո ես մի քիչ ընտանեկան ֆինանսական ծանր վիճակի պատճառով մեկնեցի Ռուսաստան, աշխատելու համար։ Քիչ ժամանակ անց կինս զանգահարեց և ասեց, որ հայրս մահացել է և իրեն թողել է միակ մի բնակարան, որտեղ հոր… Կնոջ հայրը նկատի։ Կնոջ հայրը մահացել է, որտեղ թողել է ամբողջ ժառանգությունը իրեն, քանի որ ինքը միակ դուստրն էր և միակ երեխան էր հոր։ Ասեց, արի, որ մենք կարողանանք այս ժառանգության թղթերը ամեն ինչը կազմակերպենք։ Ասեց, ես մենակ չեմ կարող էլ ամեն ինչը անել։ Ես վերադարձա Հայաստան, կնոջս հետ գնացինք, այդ բոլոր հարցերը կազմակերպեցինք, ահա ժառանգության վկայական, խնդրեմ, կազմակերպեց բոլոր հարցերը, մի խոսքով ամեն ինչ նորմալ էր։ Ու մի քանի անգամ կինս կարծիք հայտնեց, որ կարելի է այդ տունը վաճառել։ Ճիշտ ասած, ես դեմ էի այդ իր առաջարկին, չէի ուզում վաճառենք, մտածում էի, որ նեղ օրվա համար տուն է, թող մնա, գույք է։ Հետո մեր ընտանեկան վիճակը բարդացավ, որոշեցի կրկին գնալ Ռուսաստան և որոշեցինք ես կնոջս… Ընտանեկան վիճակը նկատի ունեք սոցիալական վիճակը։ Սոցիալական վիճակը։
Որոշեցի կնոջս հետ կնքել մի համաձայնագիր, որտեղ նշված է, որ առանց իմ թույլտվության նա իրավունք չունի վաճառել ժառանգված բնակարանը։ Ահա, համաձայնագիրը ես ունեմ, ստեղ է։ Գրավոր եք դա ստորագրել։ Այո, գրավոր ստորագրել ենք։ Բարի, բարի։ Կնքելուց հետո ես մեկնեցի Ռուսաստան։ Ճիշտ ասած, գործես այնքան էլ լավ չդասավորվեց։ Հետո կինս ինձ մի զանգարում է, կնոջս հետ խոսում էին, ու մի զարմանալի բան ինձ մոտ առաջացավ, որ կինս ինձանից փող չէր ուզում, գումար չէր ուզում, որովհետև ես արդ գիտեի գնալուց առաջ, թե ինքը ինչպես է ապրում։ Ես վերադարձա Հայաստան և իմացա, որ նա ժառանգած այդ բնակարանը վաճառել է։ Ու վաճառել է շատ էժան գներով։ Ես նայեցի բորսայով տների գները, այդ տունը արժեր $30,000 ամերիկյան դոլար, բայց նա վաճառել է $22,000-ով։ Ես գտա գնորդին և միասին ուզում էի պանարությունը պահանջես որն էր գնորդից, որ նա վերադարձնի այն գումարը, որ այն ժաման, որ ինքը չի տվել։ Այսինքն 6-8000 դոլար նա պակաս է տվել, տան համարժեքին արժեղությանը պակաս է տվել։ Ես պահանջում եմ նրանից 2000-ը թողնում եմ իրան, թող $6,000 վերադարձնի։ Պահանջս դա է։ Բարի, ձեր փաստաթղթերը փոխանցեք, այդ ինչ որ ներկայացրեցիք, փոխանցեք ինձ։ Կաննեք։ Ավելացնելու որևէ բան ունեք։ Ոչ։ Ես մի հարց ճշտեմ, պաստորեն, մինչև պատասխանողի հարցերին կանդրադառնանք։ Մի հարց ճշտեմ, ձեր այստեղ գրավոր, ուրեմն հայցադիումը, որ դուք ներկայացրել էիք, ըստ էության ձևակերպել էիք երկու պահանջներ։ Դրանցից մեկը վերաբերում էր բնակարանի այդ պակաս վճարված գումարին և դրել էիք կարծես թե ալտերնատիվ պահանջ նաև, որ դրա չլինելու դեպքում բնակարանի առուվաճարքի պայմանագիրը անվավեր ճանաչվեր։ Պարոն դատավոր, հիմա գիտեք ինչումն է բանը, որ այդ գումարը ինքը վճարել է $22,000 կնոջս, կինը մեծ մասը արդեն ծախսել է։ Հիմա եթե չի կարող $6,000 վերադարձնել, ես համաձայն եմ, որ համարենք չեղյալ պայմանագիրը։ Բարի, այսինքն ձեր պահանջները ըստ էության մնում են նույնը։ Հա, նույնն է։ Այսինքն կամ պետք է ըստ ձեզ վճարի այդ գումարը, կամ հակառակ դեպքում անվավեր ճանաչվի պայմանագիրը։ Բարի, ավարտեցիք։ Այո։ Ունեք դուք հարցեր։ Ես համաձայնագիրը, որը նա էր իհարկե նվարդը ձեզ հետ կապել էր, դրա մասին ես նախ տեղեկություն չեմ ունեցել։ Այդ դա փոքր հարցով հարցրեք։ Ես դա չգիտեի։ Առաջինը, երկրորդն էլ իմ ձեռքի տակ պարոն դադավոր վկայականն է և բնակարանի արգուվաճարկի պայմանագիրը, որը… Դուք դա դեռ հնարավորություն ունենալու եք այդ մասին ներկայացնելու, ինձ փոխանցելու, հիմա դուք պետք է օգտվեք հարցեր տալու իրավունքից, հիմա ընդամենը հարցեր իրեն ուղված, եթե ունեք, խնդրեմ ձեր հարցերը, միայն հարցեր։ Ինչով ես հիմնավորում, որ պահանջում ես այդ գումարը։ Պարզ է, հարցը պարզ է ձեզ։ Այո։ Խնդրեմ պատասխանեք։ Ես նայել եմ տների արգու վաճառքի, ինչ արժեղ, ինչ ընդհանրապես, ինչ քառակուսի մետրը ինչ արժի, և տեսա, որ տունը, եթե այն ժամանակ ունեցել է, $30,000 համարժեք, իսկ դուք փոխարենը վճարել եք $22,000։ Բայց չէ, որ մեր պայմանավորվածությունը այդպեսին է եղել, դուք տեղյակ չեք եղել։ Ես տեղյակ չեմ եղել, ես ասում ձեզ, իմ կինը ընդհանրապես, ինքը այդ բոլոր հարցերում, թղթերի, փաստաբանական, չգիտեմ, բոլոր հարցերում նա միամիտ է, նա չգիտի։ Իսկ դուք օգտվել եք այդ առիթից և չգիտեմ, ձեր միջնորդը ով է եղել, ձեր կողմից առաջադրված միջնորդը, ես… Բայց չէ, որ ես դրանից տեղյակ չեմ եղել։ Դա ձեր պրոբլեմն է, ձեր կնոջ հետ հարցերը, այդ հարցերը դուք… Ես հասկացա, հիմա ես չեմ ասում, ստե քննարկենք, ես իմ կնոջ հետ հարցերը կլուծեմ, հիմա հարցը նա է, որ դուք պետք է վճարեք… Ինչ նկատի ունեիք ձեր կնոջ հարցերը կլուծեք, ինչ նկատի ունեիք, դա լիճում լրության, ինչ նկատի ունեիք… Դե համաձայնագիրը, մենք արդեն
միասին վերջապես մարդու կինենք, կգանք համաձայնության։ Դա մեր խնդիրն է, դա ստեղ ինչ որ բայց դե ես պիտի տեղյակ լինեի, որպեսզի ես ձեր կնոջը արդեն փաստորեն չասեի, որ հա, ես հասկանում եմ ձեզ։ Դուք պետքա տեղյակ լինեիք։ Հիմա չեք եղել տեղյակ։ Փաստը նա է, որ դուք վճարել եք պակաս գումարը։ Պակաս գումարը ախր մեր պայմանավորվածությունը 22000 էր։ Եթե նային ծածեր 30, միգուցե ես չառնեի։ Տիկին, ինչ ճիշտ հասկացեք։ Ձեր միջնորդը գնահատել է 22000 դոլար։ Ձեր միջնորդը, բայց իրականում այդ տունը արժեք է ունեցել 30000 դոլար։ Դուք 22000 դոլար առաջարկել եք իմ կնոջը, իմ կինը չիմանալով այդ ամեն ինչը, որ կարելի է նայել, որ կարելի է ինքներ դիմել ինչ որ միջնորդի կամ ինչ որ քայլերի, նա համաձայնվել է։ Հիմա դուք կարելի ասել, որ խաբել եք իմ կնոջը, տեսնելը, որ նա միամիտ է եղել։ Դա լավա, որ 22000 եք ասել, կարողա 10000 էլ ասած լինեիք։ Բայց չէ, որ ես անմիջական կապ չեմ ունեցել, դա այստեղ միջնորդն է եղել։ Միջնորդը նա շատ լավ դիդի գներ է, նա ծանոթ է, եւ նա նրան է ասել նվարձնել ձեր տիկիննél համաձայնվել է։ Բայց միջնորդին դուք եք առաջարկել, եւ ես հավատացած եմ, որ այդ միջնորդը ընդհանրապես երեւի ոչ մի տեղ չի աշխատել։ Ուղղակի ինչ որ խաղեր եք սարքել, որպեսզի տունը ձեր բերել։ Տեսել եք, որ ինքնա անմարդ է, որ ամուսինը իր հետ չի, եւ գործերում միամիտ է, դուք էլ առիթ օգտագործել եք, եւ ահա, խնդրեմ։ Դա իրա պրոբլեմն է եղել արդեն։ Դա իրա պրոբլեմն է։ Նա վաճառում է, ես առնում եմ։ Նա կարող է պատահի մի գույքը։ Բայց գինը դուք եք առաջարկել։ Գինը ես չեմ առաջարկել։ Ձեր միջնորդն է եղել։ Ձեր կողմից առաջադրվող միջնորդն է։ Դուք եք վերել միջնորդին այս գործի մեջ։ Ներողություն, մինչև դուք շարունակեք ձեր հարցերը, ես մի միջանկյալ հարց փորձեմ ձեզ հետ ճշտեմ։ Նշում եք, որ գինը նա է առաջարկել։ Ընդհանրապես գործարար շրջանառության սովորույթների համաձայն գինը վաճառողը չի առաջարկում։ Եթե գնորդը համաձայնում է, գնում է, եթե չի համաձայնվում, չի գնում։ Թելադրողը արդյոք վաճառող կողմը չէ, ըստ ձեզ։ Ես համաձայն եմ եղել, բայց քանի որ այստեղ միջնորդն է, միջնորդ հասկացողությունը կա իր կողմից, կինս մտածել է, որ միջնորդն է, երևի մի բան գիտի, որ ինքը վերջապես միջնորդ է նաև, որ զբաղվում է կոնկրետ այդ գործերով։ Եվ միջնորդի առաջարկած գումարը, նա միջնորդը գնահատել է 22000 դոլար։ Բարի, ձեր կնոջը այդ մասին տեղեկացրել է։ Այո։ Ձեր կինը կարող էր չհամաձայնվել։ Դե իմ կինը չի իմացել այդ ամեն ինչ, որ կարելի է չհամաձայնվել։ Նա մտածել է, որ միջնորդ է, վստահել է, մի կողմից էլ վստահությունն է ստեղ, որ կինը վստահել է, մտածել է, դե միջնորդն է, ինքը իր աշխատանքը գիտի ու համաձայնվել է։ Բայց այսօրվա դրությամբ ինձ թվում է բոլորը անխտիր, նույնիսկ փոքր երեխան գները գիտի։ Դե հիմա իմ կինը չգիտի, որովհետև ինքը ընդհանրապես չի զբաղվում տան արքու վաճառքով։ Ոչ ոք չի զբաղվում, եթե նա արդեն տան արքու վաճառքը արդեն այդ քայլը արել էր, ինձ թվում է, որ նա շատ լավ էլ գիտեր։ Ես ես ասում չգիտեմ, դու ասում ես գիտեք։ Չի կարող պատահել, որ դա թողնում ենք մի կողմ, բայց չէ որ ես արդեն ունեմ արդեն վկայական եւ արքու վաճառքի պայմանագիր, ճիշտ է։ Այո, հենց դա էլ վիճարկում եմ։ Կողմը դա էլ վիճարկում է տեկին։ Իսկ ինչու պիտի ես ավել վճարեմ այդ գումարը, ինչու։ Վաղը միսօր կարող ապատայի նույն հաջողությամբ էլ երկու հորեղբայրի տղաներ գան, կամ չգիտեմ ով գա, ես պայմանագիր եմ ունեցել իր հետ, պայմանավորվածությունն եմ ունեցել, եւ նույն հաջողությամբ էլ ինձանից փող պահանջեն, ճիշտ է։ Տիկին, հասկացեք, մենք դատարանում ենք, եւ երբ որ դատավորը վճիռը կայացնի, այլ հետո հորեղբոր երբ չգիտեմ ովքեր որ թվարկեցիք, նրանք էլ արդեն չեն կարող գալ։ Եթե մենք երկրորդը լսեք, ես կարող եմ հայտնվել այդտեղ։ Լսեք ինձ, երկրորդ հերթին։ Դուք քաչ գիտակ դիմացել եք, որ այդ տունը արժե 30000 դոլար։ Դա իմ պրոբլեմը չէ։ Սամանված գին է։ Ոչ ես եմ հորինել, ոչ էլ դուք։ Դա ոչ մի նշանակություն չունի։ Ձեր միջնորդը օգտվելով առիթից, իհարկե, եթե ոչ դուք ավելի ճիշտ օգտվելով առիթից, ինչ որ մեկին եք բերել, որ ես կասկածում եմ, որ նա միջնորդ է ընդհանրապես, կամ որտեղ է աշխատում, ինչ է անում այդ միջնորդը, որը չկա։ Միջնորդը միջնորդություններ է անում ընդհանրապես։ Իրենց մեջ երևի պայմանավորվածություն է եղել, որ Բարի։ Էժան։ Բարի։ Ունեք այլ հարց։ Այո։ Երիտասարդ, ուրեմն, երբ որ մարդ նեղն է լինում,
կարող ապատա 30 հազարանոց, չէ 100 հազարանոց տուն վաճարի կեսով, եթե նեղն է լինում, եւ եթե անպայման պետք է այդ ռոպեին իրեն։ Իսկ հարցը ո՞րն էր ձեր հնչեցրած մտքի, կարող եք բացատրել։ Ես հարցրեցի, չէ, եթե հարց ունեք, հարցեր տալուց պետք է օգտվեք։ Ունեք հարցեր։ Չունեք, շատ լավ։ Այդ դեպքում ես որոշ հարցեր փորձեմ զսել պարզաբանը։ Պաստորեն, ըստ ձեզ ով է հանդիսացել այդ բնակարանի սեփականատերը, որը վաճառվել է։ Ինես, դուք այդ բնակարանի վերաբերյալ իրավունքներ ունեցել եք։ Դե մենք ունեցել ենք համաձայնագիր, կնքել ենք, որ ինքը իրավունք չունի վաճառելու տունը առանց իմ թույլտվության։ Բարի, այդ համաձայնագրին ես դեռ կանդրադառնամ։ Պաստորեն, երբ ձեր կինը այս բնակարանը ժառանգությամբ ձեռք է բերել, դուք այդ ժամանակ ամուսնությամբ արդեն ամուսնացած եք եղել։ Հա, ամուսնացած եմ եղել։ Շատ լավ։ Հիմա անդրադառնանք ձեր այս համաձայնագրին։ Ինչ նպատակ է հետապնդել այս համաձայնագիրը գրելով։ Դե գիտեք, ես կինես որ մի քանի անգամ ինձ ասում էր վաճառենք, վաճառենք, ես ասում էի ոչ, թող մնա, հետո ես գիտեի, որ նա է միակ ժառանգորդը, այսինքն տունը գրված է նրա վրա, ես պետք է գնայի Ռուսաստան եւ ապահովության համար, որ հանկարծ նա չվաճառի բնակարանը։ Ես առաջարկեցի կնքել համաձայնագիր։ Նա հա Բարի, այդպես էլ ձեր խոսքից ես հասկացա, որ կարծես թե ձեր հարաբերությունները ձեր կնոջ հետ նորմալ են եղել։ Այդ դեպքում ձեր կնոջը չեք քննարկել, ինչու է օրինակ վերջինը խախտել ձեր միջև կնքված այդ համաձայնագիրը կամ ինքը ինձ առանձնապես ունեց ինչ-որ լուրջ պատճառներ չի բերել, թե ինչի է վաճառել տունը։ Լուրջ չի ասել ինչի համար։ Ուղղակի չգիտեմ ոնց է ինքը մտածել վաճառել։ Բարի, տեսեք, խոսում էիք այդ գործարքի հետ կապված եւ նշում էիք, որ գործարքով ամենայն դեպս գինը եղել է ավելի պակաս, ձեր կնոջը վճարվել է ավելի քիչ արժեք։ Ես ուզում եմ նորից նույն հարցը թերևս, որը հնչեցրեցի, դրա տրամաբանությունը փորձել հասկանալ, ինչպիսին է ձեր։ Մասնավորապես նշում եք, որ ձեր կինը վաճառել է այդ բնակարանը, գինը ինքը չէր որոշողը։ Գիտեք, նա հայտարարություն է գրել, որ վաճառվում է բնակարան։ Լավ։ Ինքը չէր գրել, ինչքանով է վաճառվում բնակարանը։ Ահա։ Հանդիպել է միջնորդին, որը հայտարարությունը կարդալով հանդիպել են, միջնորդը գնահատել է բնակարանը, ասել է 22,000 դոլար։ Կինս էլ համաձայնվել է։ Բայց կարող էր, չէ՞, չհամաձայնել, որ նրան չէ ստիպել։ Կարող էր։ Այդ դեպքում ով է մեղավոր, եթե ձեր կինը համաձայնել է այդ գնով վաճառել բնակարանը։ Այդ դեպքում գիտեք ինչ նա բանը, պարոն դատավոր, եթե այն ժամանակ իմ կինը չէր կարող համաձայնվել, այսինքն իմ կինը չգիտեր այդ ամեն ինչը ոնց է կատարվում, տունը ընդհանրապես ինչպես են գնահատում, ոնց է քառակուսի մետրով, ինչով է, նա բոլորովին իսկ ձեր հետ չի խորթակցել ներերեցություն։ Ինչ չի ասել։ Ես այդ ժամանակ Ռուսաստանում եմ եղել, ես որ վերադարձա Հայաստան, ինքը արդեն վաճառել։ Գիտեք, ես ձեր խոսքից մի նաև արտահայտություն, այսպես հետաքրքրություն առաջացրեց, նշեցիք, որ այդ բնակարանը նա, ուրեմն, ժառանգությունը ստացել իր հորից։ Այս ժամանակ նշեցիք, որ դուք վերադարձել եք Հայաստան, որպեսզի այդ ժառանգության պայմանավորված ձևակերպումներին մասնակցեք եւ այլն։ Իսկ օրինակ ձեր կնոջ հոր, այսինքն ձեր աներոջ թաղման արարողությանը դուք չեք մասնակցել։ Ես մասնակցել եմ։ Հա, եկել եք։ Ես եկել եմ Հայաստան, եղել եմ թաղման արարողությանը մասնակցել եմ։ Այդ տեսեք, պաստորեն, դրանից հետո տեղի ունեցավ ժառանգություն, դուք վերցրեցիք համաձայնագիր։ Ենթադրվում է, որ ինչ որ զրույց տեղի ունեցել է կապված այդ վաճառքի հետ, որովհետև սրանով ձեր կինը ստանձնում է պարտավորություն, որպիսի դա վաճառի միայն ձեր թույլտվությամբ եւ նույնիսկ այս վկայականում ամրագրված է մեր համատեղ սեփականություն հանդիսացող բնակարանը, չնայած վկայականում միայն նշված է ձեր կնոջ անունը։ Հիմա դրանից հետո նա որոշում է այն ու ամենայնիվ վաճառել այդ բնակարանը։ Արդյոք ձեզ տեղյակ չի պահել։ Ինչ տեղյակ չի պահել, պարոն դատավոր։ Իսկ չեք փորձել իրենից հասկանալ, ինչու։ Ես նրան հարցնում եմ, ինքը միչեւ երբ որ մենք ժառանգությունը արդեն ամեն ինչ իր անունով էր գրված, ինքը մի քանի անգամ կարծիք հայտնեց, վաճառենք, վաճառենք։ Ես ասում եմ, չէ, ոչ, թող մնա, դա պետք է գա։ Բնակարանը գույք է, թող մնա։ Ու հետ երբ որ ես արդեն համաձայնությունը կնքեցինք, ես գնացի Ռուսաստան, ինքը վաճառելու ինչ չի ասել։
Երբ որ ես իմացա, եկա Հայաստան, իմացա, որ ինքը արդեն վաճառել է, ես հարցնում եմ նրան, ինչի համար եք վաճառել, ինքը կարծես թե ինչ-որ պատասխան ինձ չի տալիս, ինչ-որ այս պատճառը։ Լավ, այդ դեպքում մի ուրիշ հարց, տեսեք, ձեր կինը փաստորեն իր գրավոր բացատրություններում, որոնք ներկայացրել է դատարան, նրա կարծիքը չի համապատասխանում ձերին, նա համենայն դեպս դեմ է ձեր ներկայացրած պահանջներին և գտնում է, որ իր կատարած գործարքը համապատասխանում է օրենքի պահանջներին։ Այդ տարբերությանը ինչպես եք վերաբերում կարծիքների նման տարբերությանը։ Ճիշտ ասած, պարոն դատավոր, ես չեմ կարողանում ավելի ճիշտ հասկանալ իր դիրքորոշումը այս խնդրում։ Ինքը ասում է, դե հիմա վաճառել ենք, վաճառել եք, ոչինչ, այդ 8000 դոլարն էլ ոչինչ, թող գնա, հիմա այդքան ա եղել, այդքանով ենք առել, ոչինչ, այդքանով են վաճառել, ոչինչ։ Ես փորձում եմ բացատրեմ, որ ոչ, այդպես չի։ Եթե այն ժամանակ 8000 դոլարը այսօր մեծ արժեք ունի, եթե այն ժամանակ 30000 դոլար է եղել, ուրեմն պետք է բարեխղճորեն իրենք մճարեն 30000 դոլար։ Բարի, այդ տեսեք ձեր կնոջ սեփականության իրավունքի վկայականում գրված է, որ միակ սեփականատերը հանդիսանում են նա։ Բայց համաձայնագրում գրված է, որ այդ բնակարանը հանդիսացել է համատեղ սեփականությունը, ձեր եւ ձեր կնոջ։ Այս կապակցության, բացի այս սեփականության իրավունքի վկայագրից, դուք այլ պայմանագիր ձեր կնոջ հետ ունեք կնքագրված բացի այս համաձայնությունը։ Ոչ, չունենք։ Այդ դեպքում ինչպես եք որոշել, որ դուք հանդիսանում եք համատեղ սեփականատեր այս բնակարանը։ Դե մենք մարդուկին ենք, ճիշտ ասած, առանձնապես մենք չենք մտա։ Հայրուկին մի մարմին սկզբունքով եք առաջացել։ Բարի։ Բարի։ Իմ հարցերը ձեզ այս փուլում ավարտվեցին։ Դուք հարց ունեք, որը չեք տվել մինչ այժմ եւ կուզեիք տալ, որը չկրկնվի նաեւ։ Չէ, բոլորը։ Չունեք, շատ լավ։ Այդ դեպքում դատարանը անցնում է դատավարության հաջորդ փուլ։ Մենք ըստ սահմանված հաջորդականության այժմ պետք է լսենք ձեր առարկությունները։ Խնդրեմ պատասխանող ներկայացրեք ձեր առարկությունները։ Նախ եւ առաջ իմ ձերքի տակ վկայականն է եւ պայմանագիրը, որը հաստատված է եւ նոտարի կողմից եւ իհարկե արդեն վճարված է գումարը եւ բոլոր գործարքը։ Ես խնդրում եմ, ինչ դուք կներկայացնեք ձեր առարկությունները, խնդրեմ դա փոխանցեք ինձ եւ զուգահեռաբար ներկայացրեք ձեր առարկությունները։ Ծավակայականն եւ պայմանագիրը։ Բարի, ներկայացրեք, շարունակեք։ Գործարքը վերջացրած է։ Տունը վաճառված է եւ գնել եմ։ Ինչ մնացած փողի մասին կարելի է խոսել, քանի որ արդեն վերջացրել եւ նոտարը դա հաստատել է։ Ինչ փողի մասին կարելի է խոսել, ավելացնել կամ եթե ես իրեն ասեի, որ գիտես, պայմանավորվածություն ունենայի, որ 22000-ը հիմա կտամ, մենք պայմանավորվածություն ունենայինք նոտարին, այսինքն հերակա պայմանավորվածություն, 22000 հիմա ես քեզ կվճարեմ, բայց 6000-ը հետո կտամ, դրա համար ես ունենայի ինչ-որ պայմանավորվածություն, դա ուրիշ հարց է։ Իսկ եթե ես պայմանավորվածություն չեմ ունեցել, նա ոչ մի բան չի ստորագրել, եւ չի համաձայնություն, այդ համաձայնություն չի եղել, որ հետո ես կվճարեմ այդ գումարը, ի՞նչ գումարի մասին կարելի է խոսել։ Երբ գնում էիք այդ բնակարանը, գնի հետ կապված ինչ-որ սակարկություններ տեղի ունեցել են։ Նկատի ունեմ, գինը հենց ասվել է միանգամից 22000-ը եւ դուք պայմանավորվել եք, թե ավելի բարձր է ասվել, քննարկել եք, իջեցրել եք, քննարկում գնի շուրջ եղել է բնակարանի։ Բնական առանցնապես տենց քննարկում չի եղել, միջնորդն է իհարկե, միջնորդն է եղել ոսացողը, ավելի չի։ Այս որն իր խոսքում նշեց, որ հայտարարությամբ կարծես թե գինը նշված չի եղել եւ հետո կողմերը քննարկել են այդ գինը, դուք ո՞ւմ հետ եք քննարկել այդ գինը։ Իհարկե մենք երեքովն են, ես գնացել եմ տունը տեսել եւ իհարկե ի վերջո ես գիտեի, որ դա կարող ապատա եւ ավելի շատ արժանան արժեք ունենալ այդ տունը, բայց երբ որ միջնորդը ասեց ինձ, որ դա 22000-ով, նույնիսկ երևույթի նաեւ խոսացել էր նվարդի հետ, կնոջ հետ, 22000-ով դուք համաձայն եք, ասեցի իհարկե համաձայն եմ։ Իսկ առանձնապես սա տենց ամիջական տենց կապ չի եղել, որ նվարդը ասեր 30000 է կամ 25000 է կամ չգիտեմ ինչ, նա ասեց 25000, 22000-ի սահմաններում այդպես։
Ես ցանկանայի մի փոքր ավելի մանրամասնեիք, ինչպես է տեղի ունեցել այդ գործարքը, ինչպես հանդիպեցիք, ինչ պայմաններում, ոնց քննարկեցիք։ Դե ես կարդացի իհարկե հայտարարությունը, գնացել եմ, տեսել եմ, բնակարանը շատ հավանեցի իհարկե, եւ բոլորովին միամիտի տպավորություն չի թողել, ընդ որում ասեմ ձեր կինը Դե դա կարող է պատահի իր մոտ է այդպիսի միամիտություն ցուցաբերում, բայց թե երբ որ ես ամիջական իր հետ շփվեցի եւ մեզ մոտ արդեն մենք խոսում ենք դրա մասին, ինձ թվում է որ այդպիսի առանձնապես միամիտություն չի ցուցաբերել, չի դրսեւորել։ Էնպես որ ես շատ հավանեցի, ասում եմ եւ Պաստորեն պայմանագիրը կնքել եք, իրավունքները գրանցել եք եւ այժմ արդեն տեղափոխվել եք այդ բնակարանում մնացում եք։ Իսկ այ գնի հետ կապված, պաստորեն, դուք կնոջ հետ կատարել եք գործարք, գինը փոխանցել եք կնոջը։ Դրանից հետո հայցվորի կնոջ կողմից ձեզ ինչ-որ պահանջներ ներկայացվել են գումարի հետ կապված։ Չէ։ Երբևէ որևէ պահանջ չի ներկայացվել։ Չէ, բոլորովին։ Իսկ տեսեք, այստեղ հայցվորը խոսում էր համաձայնագրի մասին, որ այդ բնակարանի հետ կապված, ուրեմն իր կինը համաձայնություն է ունեցել իր հետ ստորագրված, որպեսզի այդ բնակարանը չվաճառվեր եւ այլն։ Այդ կապակցությամբ ինչ կասեք, այդ կապակցությամբ դուք տեղյակ եղել եք նման համաձայնությունի, իսկ տեղյակ չեք եղել։ Պարոն դատավոր, ես ասեցի ի սկզբանե, երբ որ մենք հարցը պատասխանենք, ես ասեցի, որ ես այդ համաձայնը դեր ընդհանրապես այդ կինը ինձ տեղյակ չի պահել։ Ես չգիտեի ոչ մի բան։ Եթե նա նույնիսկ կինը տեղյակ չի պահել, որ նա տուն է վաճառում, ապա ինձ ինչ պիտի բացատրեր։ Իսկ դուք չեք փորձել ճշտել, օրինակ ամուսին ունի։ Իրանց հարաբերություններն են դրանք, դրանք իրանց պրոբլեմ։ Այդ մարդիկ կան, չկան։ Ես չեմ հարցնում իրենց պրոբլեմները։ Դա արդեն նոտարում ճշտվեց։ Դա արդեն միջնորդն է ասել, որտեղ բոլոր փաստաթղթերը նորմալ են, բոլոր փաստաթղթերը կարգին են։ Բարի։ Իսկ այ ըստ ձեզ, այն գինը, որը դուք վճարել եք այդ բնակարանի համար, դա եղել է ողջամիտ գին։ Իհարկե ոչ։ Երբեմն լինում է, որ մարդիկ շտապում են, ուզում են, ասենք, մեկնել Հայաստանից, ուզում են գնան եւ էժան են վաճառում, դա առաջի դեպքը չի։ Ես խոմ չէի կարող, միգուցե նա մեկնում էր Ռուսաստան ամուսնու մոտ, դրա համար էր վաճառում, դա արդեն իրանց խնդիրներն են։ Իսկ ես արդեն այդ ժամանակ, այսպես ասած, հատ կոպիտ կարելի ասել, օգտվեցի։ Օգտվեցի։ Այսքան այդ օգտվելը, որ դուք օգտվել եք, դա ըստ ձեզ ինչ որ համոզմունքի արդյունք է եղել ձեր կողմից։ Այսինքն օգտվելը բխել է ձեզնից, թե կողմն է այդ գինը առաջարկել ձեզ։ Դե իհարկե կողմը, կողմն է համաձայնն է եղել։ Ինչի մասին է խոսքը։ Ես չէի կարող ոչինչ անել, եթե նա ասեց, գիտես ինչ կա, չէ, 22-ը չի, 23-ը պետք է տաս։ Կամ նա գար նրանից հետո կամ զանգահարել, ասել գիտես ինչ կա, պետք է ավելացնես։ Այս սկզբում որ հանդիպեցիք, գնացիք տունը տեսնելու, իրեն տեսակ բնակարանը հավանեցիք, գնի շուրջ չխոսեցիք։ Դե սկզբից 25 էր ասում, հետո իջավ, հետո ավելի ասեց
Այդ դեպքում ըստայության բոլոր ներկայացված ապացույցները հետազոտված են, ես կցանկանայի կողմերից ճշտել։ Ունեք արդյոք լրացուցիչ ապացույցներ կամ դրանք հետազոտելու մի շնորհություն, հայց որ դուք ունեք լրացուցիչ ապացույց, որը մինչ այժմ չեք ներկայացրել դատարանին։ Ոչ, բոլորը հասնել։ Դուք ունեք որևէ լրացուցիչ ապացույց, որը մինչ այժմ չեք ներկայացրել։ Չէ։ Բոլորը։ Այդ դեպքում գործի քննությունը համարում եմ ավարտված, դատարանը հեռանում է վճիր կայացնելու։ Խնդիրը պարզ է, վեճի արժեքը $6,000 է։ Ինչ եք կարծում, արդյոք կպարտադրի դատարանը այս գումարը վճարել։ Համեցեք։ Ձեր բնական հայց որ, ձեր բնական ներողություն, մի խնդրանք, շփում մենք չենք նախատեսում այս ֆորմատով։ Դուք ձեր կարծիքը խնդրում եմ։ Եղավ։ Ուրեմն այսպես, բնակարանի սեփականատերը համարվում է հայց որի կինը, ուրեմն ինքը իրավասու է եւ իրավունք ունի ինքնուրույն որոշում կայացնել բնակարանի վաճառքի վերաբերյալ եւ գինը սահմանել։ Երկրորդը, եթե բնակարանի վերաբերյալ գոյությունի համատեղ կյանքի ամուսնական կյանքի ընթացքում տեղ ունեցած համաձայնագիր, որ հայցվորը կայանում է նաեւ այդ բնակարանի ուրեմն օգտագործողի իրավունք ունեցող, ուրեմն պետք է հայցվորի կինը ունենար այնքան բարոյական ուրեմն նորմերով շարժվել, որ ժողովրդական արտահայտություն ասելով իր ամուսնու գլխի չթռներ։ Պետք է իրան կարողանային այնպեսի փոխհարաբերություն դասավորեին, որպեսզի այստեղ չհայտնվեն։ Դե ձեր ասածը իրավական կատեգորիա չի։ Հասկանում եմ։ Շնորհակալություն։ Հասկանում եմ։ Ահա, այսպիսով կինը եւ ամուսինը ընդհանուր եզրակացության չեն եկել եւ այստեղ հայցվորի դերում հանդես է եկել ամուսինը, որի տեսակետները կինը չի հիսում։ Ինչ կլիներ, եթե լիներ հակառակը, եթե հայցվորը լիներ հենց կինը եւ ինքը այս պահանջով հանդես գար, ինչ որ բան կփոխվեր։ Համեցեք։ Ինձ թվում է, եթե կինը հայտնված լիներ այստեղ, ոչ մի բան էական, ոչ մի բան չէր փոխվի, որովհետև յուրաքանչյուր առևտրի ժամանակ, նույնիսկ եթե մենք գնում ենք շուկա, աշխատում ենք, որպեսզի այժմ վերցնենք ապրանքը, իսկ ծախողը աշխատում է, որ այդ ապրանքը թանկ վաճառի։ Հիմա ես վիճակագրական շատ տոմսեր եմ գնում, բայց ոչ մի բան չեմ շահում։ Մարդը կինը ասել է, պայմանավորվել է, կինը վճարել է։ Բայց նկատեք, պատասխանողը ինքն է ճանաչում, որ կինը ողջամիտ չէր եւ նա շահել է, օգտվել է հայցվորի անտեղյակ լինելուց։ Այդ փաստը կարող ենք արձանագրենք, դա իսկապես այդպես է։ Մենք կարող ենք դա մարդկայինորեն ինչ որ հասկանալ եւ ցավակցություն հայտնել այդ կապակցությամբ, բայց արդեն ոնց ասում են, գնացքը արդեն մեկնել է ու այստեղ հայտնվել է մարդը այդ մի գուցե անհավատացի վիճակում է հայտնվել, բայց ինձ թվում է, որ պետք է իրեն իրավունքը գիտենա մարդը, կարողանա հաստատ իմանալ, ինչ է ինքը անում, որոշի եւ իրեն ամուսնու հետ պետք է պայմանավորվեր իհարկե, արդեն ասվեց, այդ բանը տեղի չի ունեցել։ Հիմա այլ կարծիքներ, համեցեք, խնդրեմ։ Այստեղ ոչ մի կապ չուներ, այստեղ պատասխանողը ինքը պարզապես գնող է, որ միջնորդով ինքը այդ գումարը տալիս է։ Այդ դեպքում մենք պետք է իր հետ միջնորդի հետ պատասխանենք։ Այսինքն հայցեատերը պետք է լիներ միջնորդն ես ձեզ։ Միջնորդը ինքը պատասխանողը պետք է լիներ միջնորդը։ Պատասխանողի դերում լիներ։ Որն է տրամաբանությունը, միջնորդը տոկոս է ստանում գործարքի գումարից, որքան գործարքի գումարը մեծ, այդքան պետք է նրա շահույթը ավել լիներ։ Որն է ձեր տրամաբանությունը։ Տրամաբանությունն էստեղ այն է, որ ինքը երբ որ ինքը իր գինը սահմանում է, ինքը արդեն տոկոսները ինքնին ինքը արդեն թվաբանում է իր մեջ այդ տոկոսները եւ ինչքանով վաճառի, ինչքանով պատասխանողին տա իր գինը։ Ահա, հասկանալի է։ Պարզ է, շնորհակալ եմ։ Այստեղ խոս գնաց նաև մի պայմանագրի մասին, որը ամուսիններն էին կնքել, ըստ որի կինը առանց ամուսնու համաձայնության իրավունք չուներ այդ բնակարանը վաճառել։ Այս պայմանագրի այդ փաստաթղթի դերը որն է այս գործում։ Խնդրեմ։ Սեփականության իրավունքը սահմանադրական իրավունք է, եւ սահմանադրական իրավունքների սահմանափակում թույլատրվում է միմիայն սահմանադրության թույլտվությամբ։
Այսինքն սահմանադրությունը ինքը պետք է նախատեսի սահմանադրական իրավունքների սահմանափակման հնարավորություն, որբիսի այդ իրավունքները սահմանափակվեն։ Այսինքն այդ փաստաթուղթը ի սկզբանե օրինական ուժ չի ունեցել։ Հիմա ես կասեմ, սահմանադրությունը 43 եւ 44 հոդվածներով նախատեսում է որոշ սահմանադրական իրավունքների սահմանափակման հնարավորություն միմիայն օրենքի միջոցով, այն էլ սահմանադրությամբ այդ համապատասխան հոդվածներով սահմանված արժեքների պաշտպանության նկատառումներով։ Հետևաբար ամուսինների միջև կնկված համաձայնագիրը որևէ իրավական ուժ ունենալ չի կարող, որովհետև սեպականության սահմանադրական իրավունքը կարող է սահմանափակվել միմիայն օրենքի միջոցով։ Մանավանդ որ մենք չգիտենք, թե երբ է ստորագրվել այդ փաստաթուղթը իրականում, դա որևէ իրական նշանակություն ունենալ չի կարող։ Շնորհակալություն, դատավորը պատրաստ է վերադառնալ դահլիճ և հրապարակել կայացրած վճիրը։ Ոտքի դատարանն է գալիս։ Լսելով կողմերի բացատրությունները, հետազոտելով հայցադիումը, հայցադիումի պատասխան, ինչպես նաև գործով ձեռք բերված բոլոր ապացույցները, դատարանը հաստատված է համարում այն հանգամանքը, որ Նվարդ Երեմյանի հայրը Սարգիս Լևոնյանը մահացել է 2005 թվականի հունիսի 25-ին։ Դատարանը հաստատված է համարում, որ Նվարդ Երեմյանը հանդիսանում է Սարգիս Լևոնյանի միակ երեխան։ Լևոնյանի մահից հետո կտակ չի եղել և կատարվել է ըստ օրենքի ժառանգություն։ Լևոնյանի ժառանգության զանգվածի մեջ է մտել վերջինիս սեփականության իրավունքով պատկանող Վացյան 119 աշենքի 13 բնակարանը։ Ըստ օրենքի կատարված ժառանգության հիման վրա բնակարանը ժառանգել է Նվարդ Երեմյանը և 2005 թվականի հուլիսի 25-ին բնակարանի նկատմամբ գրանցվել է նրա սեփականության իրավունքը։ Դատարանը հաստատված է համարում այն հանգամանքը, որ Հայցվոր Երեմյանի և Նվարդ Երեմյանի միջև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով 99 թվականի դեկտեմբերի 20-ին կնքվել է ամուսնություն, որը գրանցվել է քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցումն իրականացնող մարմնում։ Դատարանը հաստատված է համարում նաև այն հանգամանքը, որ Հայցվոր Վարդան Երեմյանի և Նվարդ Երեմյանի միջև երբևէ ամուսնական պայմանագիր չի կնքվել։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի առաջին հոդվածի 2-րդ մասի համաձայն ճանաչվում է միայն քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններում գրանցված ամուսնությունը։ Դատարանը գտնում է, որ Նվարդ Երեմյանը ամուսնության ընթացքում բնակարանը ստացել է որպես ժառանգություն, ուստի այն հանդիսանում է միայն վերջինիս սեփականությունը, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 201 հոդվածի համաձայն մինչև ամուսնությունն ամուսիններից յուրաքանչյուրի գույքը, ինչպես նաև ամուսնության ընթացքում ամուսիններից մեկին նվեր կամ ժառանգություն ստացած գույքը նրա սեփականությունն է։ Նվարդ Երեմյանի և պատասխանող Լիաննա Սարոյանի միջև 2006 թվականի հունիսի 25-ին կնքվել է բնակարանի առուվաճառքի գործարք, որի համաձայն Նվարդ Երեմյանը վեճի առարկա հանդիսացող բնակարանը 22,000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամով վաճառել է Լիաննա Սարոյանին։ Պայմանագիրը վավերացված է նոտարական կարգով։ Պայմանագրի հիման վրա կատարվել են բնակարանի նկատմամբ սեփականության իրավունքի փոխանցման պետական գրանցում և պատասխանող Լիաննա Սարոյանին տրվել է սեփականության իրավունքի պետական գրանցման վկայական։ Հայաստանության քաղաքացիական օրենսգրքի 561-րդ հոդվածի համաձայն վաճառողը անշարժ գույքի առուվաճառքի պայմանագրով պարտավորվում է գնորդի սեփականությանը հանձնել հողամաս, շենք, շինություն, բնակարան կամ այլ անշարժ գույք։ Նույն օրենսգրքի 562 հոդվածի համաձայն անշարժ գույքի վաճառքի պայմանագիրը կնքվում է գրավոր կողմերի ստորագրությամբ մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով, անշարժ գույքի առուվաճառքի պայմանագիրը ենթակա է նոտարական վավերացման։ Դատարանը հաստատված է համարում, որ Հայցվոր Վարդան Երեմյանի և նրա կնոջ Նվարդ Երեմյանի միջև 2005 թվականի դեկտեմբերի 15-ին կնքվել է համաձայնագիր, որով Նվարդ Երեմյանը պարտավորվել է բնակարանը վաճառել միայն Հայցվոր Վարդան Երեմյանի համաձայնությամբ։ Սակայն դատարանը գտնում է, որ նշված համաձայնագիրը չէր կարող արգել քանդիսանալ Նվարդ Երեմյանի կողմից բնակարանի առուվաճառքի գործարքը կատարելուն, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 11-րդ հոդվածի 2-րդ կետին համապատասխան քաղաքացիների և իրավաբանական անձանց հրաժարվելն իրենց իրավունքներից չի հանգեցնում այդ իրավունքների դադարման բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի։ Դատարանը հաստատված է համարում այն հանգամանքը, որ բնակարանի առուվաճառքի պայմանագրով որպես բնակարանի գին նախատեսվել է 22,000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամ, որը վճարվել է պատասխանող Սարոյանի կողմից։ Հայաստանության քաղաքացիական օրենսգրքի 567 հոդվածի համաձայն անշարժ գույքի առուվաճառքի պայմանագիրը պետք է նախատեսի դրա գինը։ Նույն օրենսգրքի 501 հոդվածի համաձայն գնորդը պարտավոր է ապրանքի համար վճարել առուվաճառքի պայմանագրով նախատեսված գինը։ Դատարանը գտնում է, որ անհիմն է Հայցվոր Վարդան Երեմյանի բնակարանի առուվաճառքի պայմանագիրն անվավեր ճանաչելու մասին ներկայացված պահանջը, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 303 հոդվածի համաձայն գործարքն անվավեր է սույն օրենսգրքով սահմանված հիմքերով դատարանի կողմից այն այդպիսին ճանաչելու ուժով կամ անկախ նման ճանաչումից, իսկ նման հիմքեր սույն քաղաքացիական գործով գոյություն չունեն։
Այսպիսով դատարանը վճռեց. Վարդան Երեմյանի հայցնան դեմ Լիաննա Սարոյանի բնակարանի առուվաճարքի պայմանագիրն անվավեր ճանաչելու կամ բնակարանի համար վճարված գումարի չափը 6000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամով ավելացնելու պահանջների մասին մերժել։ Դատական նիստը հայտարարում են փակված։ Քանի որ մարդուկին իրար մեղադրելով չեն եկել ընդհանուր հայտարարի, չեն հստակեցրել եւ չեն իրագործել իրենց իրավունքները, հայկական բարեկենթանը հեքիաթի նման չսպասված կորուստներ են ունեցել։ Եթերում իմ իրավունքներ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։